Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հրատարակչական բաժինն ընթերցողին առաջարկում է պատմության փառահեղ մի էջ խորագրով ժողովածուն։ Վեհապարի գահակալության 20-ամյակին նվիրված գրքում մեկտեղված են այդ շրջանում մայրաթորի պարբերականների անդրադարձները, հայ ժողովրդի հոգևոր ու հասարակական կյանքում նորին սրբության ունեցած ավանդին, էկումենիկ հայացքներին և նրան ուղղված շնորհավորանքներին։ Գահակալության 20-ամյա շրջանում Էջմիածին ամսագրում և քրիստոնյա Հայաստան երկշաբաթաթերթում տպագրվել են շնորհավորագրեր, սկսած կաթողիկոսական ընտրությունից և հոդվածներ նվիրված վեհապարի գործին։ Վեհապար Հայրապետին ուղված խոսքերը, շնորհավորագրերը, որ գրվել են հասարակական, քաղաքական, հոգևոր, մշակութային նշանավոր տարբեր անձանց կողմից, խոսում են Վեհապար Հայրապետի, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի փոխհարաբերություն, այդ անձանց հետ ունեցած փոխհարաբերությունների մասին, որոնք վստահաբար ծառայեցվել են Իշա հայ ժողովրդի և հայ եկեղեցու։ Նաև նշանակալից է այն առումով, որ 1700-ամյակի առիթով Վեհապար Հայրապետին ուղված շնորհավորանքներն ու շնորհակալագրերը, որոնք գրվել են աշխարհում տարբեր եկեղեցիների պետերի կողմից, գալիս են փաստելու, վկայելու այն, որ հայ առաքելական, հայ ժողովուրդը առաջինն էր, որը ընդունեց քրիստոնեությունը որպես պետական կրոն։ Դրանք դառնում են փաստաթղթային վկայություն և պատմական մեծ նշանակություն ունեն։ Ընդարձակ նախաբանում Գաբրիել Քահանա-Վարդանյանն ամփոփ անդրադառնում է նորին սրբության 20-ամյա գործունեության շրջանին։ Նկարագրված են եկեղեցաշինության, քրիստոնեական քարոշչության, հոգևոր կրթական, հասարակական, մշակութային և այլ ասպարեզներում ձեռքբերած նվաճումները։ Նախաբանում կազմողը խոստովանում է, ամբողջական պատկերը ներկայացնելը շատ դժվար էր, այնքան բեղուն է այդ 20-ամյակը։ Գրքին գիտականություն են հաղորդում այն հոդվածները, որոնք լուսաբանում են Վեհապար Հայրապետի գործունեության գրեթե բոլոր ոլորտները, դրանք գրել են տարբեր մասնագետներ դարձյալ հոբելյանական առիթներով։ Մեջբերված փաստերը առատ տեղեկատվություն և ճշգրտություն են պարունակում, այժմ դրանք հասանելի են մեկ հատորում։ Երբ որ հոդվածները 20 տարվա ինտերվալով սփռված են լինում պարբերականներում, մի փոքր դժվար է պատկերը ավելի հստակ տեսնել, իսկ այս գիրքը մեզ հստակ ցույց է տալիս Վեհապար Հայրապետի այն հսկայածավալ գործունեությունը, որ իրականացրել է հայ ժողովրդի կյանքում և հայակեղեցուս ներս, ոչ միայն Հայաստանում, այլ նաև Սփյուռքում և տարբեր ոլորտներում, եկեղեցական տարբեր ոլորտներում Վեհապար Հայրապետը իրականացրել է բարեփոխումներ, և կրթական, և շինարարական, և գիտական, տարբեր ոլորտներում, և սա այս ժողովածուն գալիս է ավելի հասանելի, ավելի մաչելի դառնալու այս ժամանակաշրջանով զբաղվողների համար։ Գարեգին երկրորդ Հայրապետի գործունեության ամբողջական ծիրը դեռևս ուսումնասիրվելու և արժևորվելու է։ Հատորը հենց այդ խնդրին է ուղված՝ հասանելի դարձնել փաստական նյութը։ Հատորը տպագրվել է ռուսաստանաբնակ բարերար Հրաչյա Պողոսյանի մեկենասությամբ։ Գիրքը հասանելի է Մայրաթորի բոլոր գրատներում։ Հերմինե Հակոբյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։